Հոկտեմբերի 4-ին Գյումրու տեղակատվական տեխնոլոգիաների կենտրոնում լոգոսի երիտասարդական հասարակական կազմակերպությունը լուսանկարների 4-ում ցուցահանդես է կազմակերպել, որի ընթացքում նախաձեռնության մասնակիցներն իրենց լուսանկարների վրա գրառել են ծխելու վերաբերյալ տարբեր կոչեր. Ցուցահանդեսն իրականացվել է Հակածխախոտային ակցիայի շրջանակում և ուղղված է հասարակական տրանսպորտում վարորդների ծխելն արգելելուն. Այս ծրագրի ընթացքում միջամայքային և ներքաղաքային հասարակական տրանսպորտում հակցվել են նախազգուշացման տարբեր թերթիկներ, նշվել է թեժ գծի հեռախոսահամար քաղաքացիների կանչերին առակարծական կելու նպատակով։ Նպատակ ունի ավելի հասանելի և լսելի դարձնել Հայաստանի Հանրապետության հատկապես Շիրակի մարզի բնակիչների բոլոր խավերին։ Այսինքն, եթե դուք ուշադրի լինեք, նկարնենք, տեսնեք, որ մասնակիցները տարբեր բնակավարներից են, այսինքն, ու ընտրել ենք այնպիսի մարդկանց, ում խոսքը հասանելի կլինի շատ մեծ զանգվածի և իրենց լսարանի համար շատ հասանելի և ազդեցիկ կլինի։ Ուզում ենք ասել շնորհակալություն վարորդ ուղևորին հարգելու և չսխելու համար, և այս ակցիան շատ մեծ նշանակություն ունի մեր հասարակության համար, քանի որ եթե մեկս մյուսից հարգում ենք, չենք ծխում հասարակական վայրում, ապա ապահովում ենք նաև մեր առողջությունը, ապահովում ենք, որ նաև մեր սրտերը առողջ մեծանան։ Մենակ են, որ չեմ պատառոտել այդ նկարները հենց երթուղային տաքսիներից, սա արդեն մեծ առաջ ընթաց է, և իդեպ արձագանքներ են եղել, որ զգուշացրել են, որ այստեղ գրված է, դուք իրավունք չունեք ծխելու և լսել են։